են խողովակը, որ միջով հիմա անցնում է սեփական տարած կողոս, իրանք խցափակել են մի կողմից, մյուս կողմից էլ մենք ենք կտրել ենք հարել։ Շուրջ 4 ամիս տևած պայքարն արդյունք տվեց։ Փաստաբան Հրայր Խաչատրյանն ու իր վստահորդ Իգոր Գևորգյանը դիմելով տարբեր ատյանների համատիրությունից մինչև վարչապետի պաշտոնակատար դրական արձագանք չեն ստացել։ Մինչդեռ, ինչպես փաստաբանն է ասում, շնորհիվ մարզային իշխանության միջամտության րոպեների ընթացքում խնդիրը լուծվեց, ասում է, բարդ ոչինչ չկար։ Ժամատական, որը նախկինում իրականացվում է շենքի դիմային հատվածից, այդ հատվածից խողովակը կտրվեց, խցափակվեց, իսկ մեր առաջարկած տարբերակը, որ շենքի ետնամասից էր, այլընտրանքային ձևով կարճ միացում տալ գոյություն ունեցող խողովակներից, այդպես իրականացվեց, տեղադրվել են երկու փականներ, որոնք բնականաբար շենքը նկող չունենալու պարագայում անհրաժեշտ էին, որպեսզի առանձին մուտքեր ապահովեն առանձին հոսակներով, կանգնակներով։ Փաստաբանը նշում է, այս պարագայում ոչ միայն վերականգնվեցին սեփականատիրոջ իրավունքները, այլև բնակիչները ևս շահեցին։ Շենքի բնակիչները, կարելի ասել, նաև ունեն բավարար մաքուր խմելու ջուր, շենքի հիմնապատի տակ այլևս չի լցվում խմելու ջուրը, և շենքը բնականաբար արդեն մտավախություն չկա, որ վաղը կամ մյուս օրը գուցե և մի շաբաթ հետո կփլվի։ Մարզպետարանի քաղաքաշինության վարչության պետի խոսքով այս խնդիրը երկար է բարձրաձայնվել և արագ լուծում տալու անհրաժեշտություն կար։ Խողովակները ամբողջովին թափ ըրծված էր, և ջրերը սայլացվում է շենքի ֆունդամենտները, հիմքերը, որը կարող էր վնասացնել շենքին, շենքը սարկեր ինչ-որ մի վթարային երրորդ-չորրորդ աստիճանի, նախկին ջրագիծը հանեցինք, դեմոնտաժարեցինք, արտաքին ջրագիծից միացրեցինք Մելիք Ստեփանյան չորրորդ շենքի ընդհանուր ջրագծին, և այսօրվա դրությամբ շենքի բնակիչները ջրի ոչ մի խնդիր չունեն, ինքնի տարածքը ապահով է իրեն ամեն ինչով։ Խողովակաշարի խնդիրը լուծված է, սեփականատերը տարածքը կարող է օգտագործել իր հայեցողությամբ։